Գյուղատնտեսությամ զբաղվելը շահավետ չէ, ոչ այն պատճառով, որ գյուղացիները քիչ եկամուտ են ստանում, ստացված բերքի սակագին նեցած էր կամ արտադրանք ներածնելու խնդիրներ կան։ Ամենամեծ փորձությունը դա ոռոգման ջուր ունենալու հնարավորությունն է։ Ում բախտը կբերի, ումը ոչ հարց է, բայց որ հուլիս-օգոստոս ամիսներին սկսվում է շատ գյուղացիական տնտեսությունների ցանքատարածությունները չորանալ կամ բերքը թարամել, թափվել ջրի սակավությունից, փաստ է, ասում են ջրօգտագործողները։ Ինչպես կարգավորել խնդիրը, դրա համար գոյություն ունի պայմանագիր, որը ըստ էության պետք է ապահովի կողմերի պարտավորությունները, բայց ինչպես փորձն է ցույց տալիս, տուժողը միշտ գյուղացին է։ Պայմանագրի շատ կետեր հարմարեցված են մատակարարին, ասում է իրավաբան Կարեն Ղոնյանը։ Ամեն դեպքում այդ ոռոգման ջրի պայմանագիրն ու պրակտիկան իրար հետ բավականին իրարից հեռու են։ Ջրամատակարարը չի հերքում, սեզոնի ընթացքում լինում են ջրամատակարարման հետ կապված որոշակի խնդիրներ, կան նաև դեպքեր, որ որոշ հատվածներում տևական ժամանակ ոռոգման ջուրապահովելը դժվարանում է, բայց փորձում են հարցը լուծել փոխմբռնման տարբերակով։ Ունեցանք մի ժամանակաշրջան, իրոք որ ջրի հետ սուղ լինելը մեր ջրօգտագործողները իրենք իսկ հասկացան, տեսան, որ չկա։ Հովակիմյանն ասում է, որ ոռոգման ջրի պատճառով գյուղացիական տնտեսությունները չեն տուժի, եթե այդպիսի դեպք լինի, ապա համապատասխան հանձնաժողով կկազմվի, որը կպարզի վնասի չափն ու պատճառները, եթե իսկապես ջրի պատճառով է գյուղացին կորցրել բերքը, ապա վարձավճարը չի գանձվի։ Ես իր հետ պայմանագիր եմ կնքել, որ ինձ ջուր տա, ոչ թե հելենք մեկս մյուսի հետ, կրվենք, ջուր գողանանք մեկը մյուսից։ Կազմվում է հանձնաժողով, վերահսկողություն, ջրամատակարարման բաժին, մենք փորձում ենք խնդիրը հասկանալ, միգուցե իր հարևանը ջրել է, ինքը չի ջրել։ Չկա նախադեպ, որ գյուղացին փոխհատուցման պահանջով դատարան կդիմի և պահանջը կբավարարվի, ապացուցելը բարդ է։ Նախ ջրօգտագործողը պետք է ապացուցի, որ 3 օր առաջ հայտան ներկայացրել, չեք գտնի ձևի համար մեկ գյուղացի, որ գրավոր հայտան ներկայացրել, ինչ-որ մեկին։ Փոխարենը ջրօգտագործող ընկերությունները գյուղացիական տնտեսությունների կողմից վարձավճարների պարտքի գանձման պահանջով հարյուրավոր դիմումներ են ներկայացնում դատարան։ Էջմիածին ջրօգտագործողների ընկերության գործադիր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի խոսքով սպառողները ընկերությանը մոտ 1.5 միլիարդ դրամ պարտք ունեն։ Դատարանի միջոցով գանձվում են այն պարտքերը, որոնք կուտակվել են նախորդ տարիներին և գերազանցում են 100,000 դրամը։ Ունենք իրավաբանական բաժին, որոնք աշխատում են, փորձում ենք հասկանալ, ինչ տա պատճառը, որ տարիներով է կուտակվում, նորից ինչ-որ թղթեր ենք վերանայում, տեսնենք այն մարդիկ, որոնք ունեն նաև մեր մոտ գրված, որ կվճարենք ժամանակացույց, նաև վերանայում ենք այդ ջրօգտագործողներին։ Ինչ ընթացակարգով է դատարանն իրականացնում այս գործերի վարույթը։ Դատականիստերը չեն իրականացնում, միանգամից դատական ակտ հրապարակում դատարանը, դրա վերաբերյալ որոշումները կողմերին ուղարկում է օրենքով սահմանված կարգով։ Ժամկետը լրանալուց 1 ամիս է ժամկետը, առարկություն չներկայացնելու դեպքում դատարանը արդեն անցնում է դատական ակտ հրապարակելուն։ Ըստ Հովակիմյանի շատ դեպքերում գործը դատարան չի հասնում, եթե սպառողի հետ կարողանում են համաձայնության գալ և պարտքը մարելու ժամանակացույց կազմել։ Ալթերուստա ընկերություն, Ռեգիոն 5+ համար։